Ողջույն բարեկամներ, հուսով եմ լավ եք։ Երբ որ Սուրբ Հոգին գա ձեր վրա, զորություն կառնեք եւ իմ վկաները կլինեք մինչեւ երկրի ծայրերը։ Երբ որ գա, նա ձեզ կառաջնորդի ամեն ճշմարտության, երբ որ գա, կհիշեցնի ձեզ այն բաները, որ ձեզ ասեցի, երբ որ նա գա, ձեզ կսովորեցնի։ Ինչքան հրաշալի է իմանալ, որ Աստված դեռևս մեր կյանքի մեջ իր Սուրբ Հոգու ձեռքով իր գործն է անում, օգնելով մեզ ամեն տեսակ նեղություններ հաղթահարելու, աճելու, սովորելու, հասկանալու, այն ժամանակ, երբ որ մեր կյանքը մշուշով է լի, այն ժամանակ, երբ որ մենք չգիտենք որն է ճիշտ, իր Սուրբ Հոգով նա խոստանում է առաջնորդել եւ օգնել մեզ։ Եվ այն ժամանակ, երբ որ մենք չգիտենք ինչպես եւ ինչ ենք աղոթելու, Սուրբ Հոգին գալիս է մեզ օգնության։ Այսօր Պենտեկոստեի օր է եւ մենք միասին պատրաստվում ենք տոնել, վերհիշել եւ փառք տալ Աստծուն իր մեծ նվերի համար։ Խոստումը ձերն է, ձեր որդիներին է եւ բոլոր նրանց, ովքեր ապագայում կգան Տիրոջ կանչով։ Աղոթքս է, սիրելիներ, որ եթե լցված եք Սուրբ Հոգով, հասկանաք, որ այդ պարգև է ձեզ եւ կարողանաք հավատքով վերցնել եւ զորավոր քայլել Տիրոջ առաջ։ Շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ, շնորհակալ եմ, որ դիտում եք մեզ, հուսով եմ այն օրհնություն է ձեզ։ Հարցեր ունեք, վկայություններ ունեք, ուրախ կլինենք լսել եւ պատասխանել, կարող եք մեր ինֆորմացիան տեսնել ձեր էկրաններին։ Թող Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, իջնի ձեր եւ ձեր ընտանիքների վրա։ Եղեք օրհնված։ Ամեն, փառք Տիրոջը, երբ որ բոլորը մեկտեղ միաբան հավաքված են, ամեն։ Եվ երբ որ օրերը լրացան, բոլորը մեկտեղ միաբան հավաքված էին։ Սաստիկ ձայն լսվեց երկնքից, և հրեղեն լեզուներ իջան ամենի վրա, և այն ժամ հիշեցի խոսքերը նրա, որ նրանց ավանդեց երկին գնալիս, և այն ժամ հիշեցի խոսքերը նրա, որ նրանց ավանդեց երկին գնալիս, Սուրբ Հոգին կգա, զորություն կառնեք, վկաներս կլինեք մինչև երկրի ծայրերը, իմ անունով հրաշքներ կգործեք, Սուրբ Հոգով լցված ավելի մեծ գործեր կգործեք, Սուրբ Հոգին կգա, զորություն կառնեք, վկաներս կլինեք մինչև երկրի ծայրերը, իմ անունով հրաշքներ կգործեք, Սուրբ Հոգով լցված ավելի մեծ գործեր կգործեք։ Եվ երբ որ օրերը լրացան, բոլորը մեկտեղ միաբան հավաքված էին, սաստիկ ձայն լսվեց երկնքից, և հրեղեն լեզուներ ամենի վրա, և այն ժամ հիշեցի խոսքերը նրա,
որ նրան ծավանդեց երկին գնալիս եւ այն ժամ հիշեցի խոսքերը նրա որ նրան ծավանդեց երկին գնալիս Սուրբ Հոգին կգա զորություն կառնե վկաներս կլինեք մինչև երկրի ծայրերը իմ անունով հրաշքներ կգործեք Սուրբ Հոգով լցված ավելի մեծ գործեր կգործեք Սուրբ Հոգին կգա զորություն կառնե վկաներս կլինեք մինչև երկրի ծայրերը իմ անունով հրաշքներ կգործեք Սուրբ Հոգով լցված ավելի մեծ գործեր կգործեք Սուրբ Հոգով լցված ավելի մեծ գործեր կգործեք Սուրբ Հոգով լցված ավելի մեծ գործեր կգործեք Հալելույա Ամեն Տեր շնորհակալ ենք Սուրբ Հոգու համար Հալելույա Բարձրացնենք մեր ձեռքերը դեպի վերը Եվ սրտանց դավանենք Հիսուսն է Տերը Որովհետև արժան է նա փառքի և երկրպագության Բարձրացնենք մեր ձեռքերը դեպի վերը Եվ սրտանց դավանենք Հիսուսն է Տերը Որովհետև արժան է նա փառքի և երկրպագության Դավանենք Հիսուսն է Տերը Դավանենք Հիսուսին Ցնծացեք ով սուրբեր Ցնծացեք դուք հավիտենապես Դավանենք Հիսուսն է Տերը Դավանենք Հիսուսին Ցնծացեք ով սուրբեր Ցնծացեք դուք հավիտենապես Եթե ձեզ հարցնեմ թե ով է Տերը Համարձակ դավանեք Հիսուսն է Տերը Որովհետև արժան է նա փառքի և երկրպագության Եթե քեզ հարցնեն թե ով է Տերը Համարձակ դավանիր Հիսուսն է Տերը Որովհետև արժան է նա փառքի և երկրպագության Դավանենք Հիսուսն է Տերը Դավանենք Հիսուսին Ցնծացեք ով սուրբեր Ցնծացեք դուք հավիտենապես Դավանենք Հիսուսն է Տերը Դավանենք Հիսուսին Ցնծացեք ով սուրբեր Ցնծացեք դուք հավիտենապես Դավանենք Հիսուսն է Տերը Դավանենք Հիսուսին Ցնծացեք ով սուրբեր Ցնծացեք դուք հավիտենապես Ցնծացեք դուք հավիտենապես Ցնծացեք դուք հավիտենապես Հալելույա Փառք տանք մեր Տիրոջը ամեն Տերն է մեր ապավենը զորավոր Իր ձեռքն է պահում Մեզ ամեն օր Տերն է մեր ապավենը զորավոր Իր ձեռքն է պահում Հալելույա քեզ Տերն է մեր ապավենը զորավոր Իր ձեռքն է պահում Մեզ ամեն օր Տերն է մեր ապավենը զորավոր Իր ձեռքն է պահում Մեզ ամեն
աստված մեր Տերն է, մեր ապավենը զորավոր է նա, հզոր է նա, զորության աստված մեր Տերն է, մեր ապավենը զորավոր է նա, հզոր է նա, մեր Տերն է նա։ Տերն է մեր ապավենը զորավոր, իր ձեռքն է պահում, մեզ ամեն օր, Տերն է մեր ապավենը զորավոր, իր ձեռքն է պահում, մեզ ամեն օր, Տերն է մեր ապավենը զորավոր, իր ձեռքն է պահում, մեզ ամեն օր, Տերն է մեր ապավենը զորավոր, իր ձեռքն է պահում, մեզ ամեն օր։ Զորության աստված մեր Տերն է, մեր ապավենը զորավոր է նա, հզոր է նա, զորության աստված մեր Տերն է, մեր ապավենը զորավոր է նա, հզոր է նա, մեր Տերն է նա։ Տերն է մեր ապավենը, հալելույա, Տերն է մեր ապավենը զորավոր, իր ձեռքն է պահում, մեզ ամեն օր, Տերն է մեր ապավենը զորավոր, իր ձեռքն է պահում, մեզ ամեն օր, Տերն է մեր ապավենը զորավոր, իր ձեռքն է պահում, մեզ ամեն օր։ Հալելույա քեզ Տեր, շնորհակալ եմ Տեր, որ քո ողորմությամբ լի է երկիրը, շնորհակալ եմ Տեր, որ քո բազուկայով չի կարճացել Տեր, եւ քո փրկությունը կհասնի քո սուրբերին նրանց, ում դու հաճել ես Տեր, հալելույա քեզ, հալելույա քեզ, իմ Տեր իմ Աստված փառքես։ Ողորմությամբ լի է երկիրը, քո ողորմությամբ լի է կյանքը իմ, փրկությունը քո հռչակեցիր ինձանում, մաքրելով դարար ինձ դու, քո ողորմությամբ ողորմությամբ լի է կյանքը իմ, փրկությունը քո հռչակեցիր ինձանում, մաքրելով դարար ինձ դու, փրկեցիր ինձ, արդարացրիր, ազատեցիր ազատեցիր մեղքից, քո ողորմությամբ լի է երկիրը, քո ողորմությամբ լի է կյանքը իմ, փրկությունը քո հռչակեցիր ինձանում, մաքրելով դարար ինձ դու, քո ողորմությամբ լի է երկիրը, քո ողորմությամբ լի է կյանքը իմ, փրկությունը քո հռչակեցիր ինձանում, մաքրելով դարար ինձ դու, փրկեցիր ինձ, արդարացրիր, ազատեցիր մեղքից, փրկեցիր ինձ, արդարացրիր,
ասում եմ քեզ շնորհակալություն որ փրկել ես ինձ Տեր, փրկված եմ ես, արդարացված, ազատված եմ մեղքից, փրկված եմ ես, արդարացված, ազատված եմ մեղքից, փրկել ես ինձ Տեր, փրկել ես ինձ, արդարացրել, ազատել ես մեղքից, փրկել ես ինձ, արդարացրել, ազատել ես մեղքից։ Դրա համար ասում ենք քեզ Նախկինում ինչ էր կատարվում սիրելիներ, դրանից առաջ Աստված ընտրում էր որևէ անոթ, ընտրում էր որևէ մեկին, որի վրա գալիս էր Աստծո հոգին, հատուկ նպատակի եւ հատուկ ժամանակի համար, եւ այս մեկի միջոցով Աստծո ժողովրդի համար Աստծո պատասխանն էր գալիս, Աստծո փրկությունն էր գալիս, Աստծո բարությունն էր գալիս, բայց Աստված այնպես սիրեց մեզնից յուրաքանչյուրին, որ նա չէր կամենում մեկ կամ երկու կամ հատուկ անհատների միջոցով գործել, այլ նրա ցանկությունն էր իր ամբողջ ժողովուրդը, իր ամբողջ ընտրյալ բանակը, իր հարս եկեղեցին, ամեն մեկը կարողանա իր ձայնը լսել եւ խոսել իր անունից եւ հասկանալ իր առաջնորդությունը եւ ունենալ իր Սուրբ Հոգին ամեն մեկն իր սրտի մեջ։ Եվ այո, Պենտեկոստեի օրը երկար սպասված օր էր։ Ինձ համար սա ամենասքանչելի, ամենաօրհնյալ, ամենագովելի օրերից մեկն է, որի համար անverջ շնորհակալ եմ իմ Տիրոջից։ Ես չգիտեմ քանի տարեկան է, երբ որ Սուրբ Հոգով մկրտվեցի, հավանաբար 13-14 տարեկան էի։ Դրա համար ես սիրելիներ այնինչ կխոսամ, այնինչ կկիսվեմ Սուրբ Հոգու մասին, եւ իհարկե մեկ պատգամը, մեկ 25-30 կամ 40 րոպեանոց ժամանակը շատ քիչ է խոսել Աստծո այդ հրաշալի պարգևի Սուրբ Հոգու անձի էության, գործունեության, ով լինելու մասին, բայց կփորձեմ եւ այնինչ ես կխոսեմ, չեմ խոսելու որևէ լսած գրքից, չեմ խոսելու որևէ մի վարդապետի ուսումնասիրությունից կամ ելույթից կամ քարոզից, խոսելու եմ այն ինչին ես հավատում եմ, ինչին ես ինքս ականատես եմ եղել, ինչը ես անձամբ փորձառաբար տեսել եմ։ Ուզում եմ սկսեմ մի հետաքրքիր փաստով, որ մենք բոլորս մարդիկս դրա հետ առնչվում ենք։ Եթե ուշադիր լինեք սիրելիներ, հոլիվուդյան ֆիլմերը, որ նկարահանվում են եւ ոչ միայն հոլիվուդյան, աշխարհով մեկ ամենահետաքրքրաշարժ ֆիլմերը, հանրության բոլոր շերտերի մեջ, երեխաներից մինչև մեծերը ամենալայն դիտում պահանջարկ ունեցող ֆիլմերը, դրանք այն ֆիլմերն են, որոնք որևէ կերպարի դարձնում են գերհզոր։ Երբ որ որևէ մի սովորական կերպար հանկարծ ձեռք է բերում մի գերբնական, մի արտասովոր կարողություն եւ կարողանում է անել բաներ, որ սովորական մարդիկ իրենց սովորական մահկանացու կարողությունով չեն կարող անել, այդ ֆիլմը դառնում է ավելի հետաքրքիր, այդ ֆիլմը դառնում է շատ ավելի դիտում ունեցող եւ շատ ավելի եկամտաբեր։ Հոլիվուդում ես այսօր առավոտ փորձում էի նայել եւ 250-ից ավել այդպիսի ֆիլմեր կան, որտեղ գերմարդ կա, գերունակության տեր մարդիկ կան, հերոսներ, որոնք ինչ-որ մի բան ունեն, որ արտասովոր է։ Եվ ամենազարմանալի թվերը ինչքան եկամուտ է գալիս այդ ֆիլմերից, հայտնի ֆիլմերից մեկը, որ Avengers կամ հայերեն վրիժառուներ կլինի, որ շատ հայտնի այստեղ,
բացման շաբաթը միայն իր վաճառքը եղել է $640 միլիոն։ Այսինքն այդ ֆիլմը, որ գեր ունակության տեր մարդու մարդկանց մասին է ու ֆանտաստիկայի այդպիսի բաներ կան, որ անսովոր, ոչ սովորական բաներ է իր մեջ պարունակում, այնքան շատ է հետաքրքրել մարդկանց, որ մեկ շաբաթում մարդիկ տարբեր քաղաքներում, Միացյալ Նահանգների տարբեր նահանգներում $640 միլիոն տոմսի գումար են վճարել, որպեսզի կարողանան այդ ֆիլմը նայել։ Եվ առաջի շաբաթը, մինչև հիմա, որ 1 տարուց մի քիչ ավել է անցել, այդ ֆիլմի եկամուտը կազմել է $2,797 միլիոն ամերիկյան դոլար։ Եվ հարց է առաջանում, որն է պատճառը, որ մարդիկ այսքան մեծ հետաքրքրություն ունեն անսովոր, գերսովորական բաներ նայելու։ Եվ դրանից, սիրելիներ, ես հասկանում եմ, որ մենք այնպես ենք ստեղծված, քանի որ մենք ստեղծված ենք գերբնական Աստծո ձեռքով, եւ Աստված մեզ ստեղծել է իր պատկերի եւ իր նմանության պես, մեր մեջ, մարդկանց մեջ միշտ կա եւ կլինի ձգտումը անսովորին, ձգտումը գերբնականին, ձգտումը այն, ինչ որ սովորականից դուրս է։ Եվ դրանով կարծես մենք գիտակցաբար կամ անգիտակցաբար ձգտում ենք ավելի դեպի մեր Տիրոջը նմանվելու եւ մոտենալու։ Եվ իհարկե մարդիկ, ովքեր Աստծուն չունեն, մարդիկ, ովքեր Քրիստոսին իրենց կյանքի մեջ չունեն, այս ձգտումը նրանք կարծես օգտագործում են սխալ նկատառումներով եւ սխալ պատճառներով։ Ուրեմն այսօր այս Պենտեկոստոյի օրը կարիք կա նայել եւ հասկանալ Աստծո ծրագիրը իր ժողովրդի համար։ Իրականում Աստված ինքը որոշել էր, որ իր հոգին, որ գերբնական հոգի է, իր ժողովրդի վրա բերի։ Աստված ինքը նախասահմանել է, որ իր եկեղեցին լինի գերբնական զորությունով օժտված, կարողությունով օժտված։ Դրա համար խոստացել էր վաղուց ի վեր, որ իմ հոգին պիտի ուղարկեմ։ Եվ Հովել մարգարեն 2-րդ գլուխ 28-ից 32-րդ խոսքերի մեջ Պենտեկոստեի ամենահայտնի համարներից մեկն է սա, Հովել մարգարեն 2-րդ գլուխ 28-ից 32 համարներում ասում է. «Եվ պիտի լինի սրանից հետո, որ իմ հոգին պիտի թափեմ ամեն մարմնի վրա, եւ պիտի մարգարեանան ձեր տղաները եւ ձեր աղջիկները, ձեր ծերերը երազներ պիտի երազեն, ձեր երիտասարդները տեսիլքներ պիտի տեսնեն, եւ ծառաների եւ աղախինների վրա էլ պիտի թափեմ այն օրերը իմ հոգին»։ Ինչպես ասեցի նախկինում, Աստված բարձրացնում էր մեկ մարդ, մի ընտրյալ, մեկ օծյալ, որը հատուկ կերպով գուցե ծնվում էր կամ հատուկ պայմաններում Աստված նրան այցելություն էր անում, տալիս էր նպատակ, տալիս էր միսիա, առաքելություն եւ նաեւ օծում էր յուրահատուկ հատկությունով, որ ժամանակ առ ժամանակ Աստծո հոգին գալիս էր այդ մարդու վրա, նա կարող էր մարգարեանալ, ժամանակ առ ժամանակ գալիս էր որևէ մեկի վրա, նրանք կարող էին գերբնական պատերազմներ հաղթահարել եւ առաջնորդել Աստծո ժողովրդին դժվար ժամանակներում։ Բայց Հովել մարգարեի միջոցով Աստված ասում է. ահա կլինի վերջին օրերում, որ իմ հոգին ոչ թե կթափեմ մեկ մարդու վրա, ոչ թե հատուկ ընտրվածների վրա, այլ ամեն մարդու վրա կթափեմ իմ հոգին, ամեն մարմնի վրա։ Եվ շարունակությունը կարծես ասում է, որ այդ հոգին երբ որ գա, այն մղելու է մեզ, մենք մեր երիտասարդները, տղաները ու աղջիկները պիտի մարգարեանան, որ պիտի խոսեն Աստծո խոսքերը, Աստծո առաջնորդությունով, Աստծո հոգով ներշնչված։ Ձեր ծերերը երազներ պիտի տեսնեն, եւ ինչը ուրախացնում է ինձ նորից, ասում է, ծառաների եւ աղախինների վրա էլ պիտի թափեմ այն օրերը իմ հոգին։ Այն ժամանակ, երբ որ գրվում էր այս խոսքերը, ծառաները եւ աղախինները, դրանք ամենահետին, ամենացածր խավի մարդիկ էին, որոնց շատ հարցերում ոչ իրավունք ունեին, ոչ բաժին։ Բայց Աստված ասում է, երբ որ վերջի օրերին թափեմ իմ Սուրբ Հոգին, չեմ թափելու հատուկ արժանի մարդկանց վրա, չեմ թափելու հատուկ այն մարդկանց վրա, ովքեր յուրահատուկ նպատակի համար ծնվել են կամ կանչվել են, ամեն մարմնի վրա պիտի թափեմ։ Եվ սա ցույց է տալիս Աստծո սրտի մեծությունը։ Աստված իր սրտի մեջ կրում է հարուստներին ու աղքատներին, հատուկներին ու սովորականներին, քաղաքում ապրողներին եւ ամենախուլ գյուղի վերջում ապրող փոքրիկ գյուղացուն, որով ոչ մեկը հետաքրքրված չէ,
Անուններ, որոնց մասին մենք չգիտենք, Աստված խոստացել է իր հոգին թափել, այցելել, օծել եւ բարձրացնել։ Եվ եթե նայում ես ինձ ու մտածում ես, ես երևի կարևոր մարդ չեմ, ես սովորական մի կին եմ, մի տղամարդ եմ, մի աղջիկ եմ, մի տղա եմ, Աստված խոստացել է իր հոգին թափել հենց քեզ վրա եւ օգտագործել քեզ իր նպատակների համար։ Եվ սա սքանչելի է, սիրելիներ։ Եվ տեսնում են Գործք առաքելոցի մեջ, երբ որ Հիսուսը ավարտեց իր երկրային ծառայությունը, վերջացրեց իր միսիան եւ պիտի համբարձվեր, համբարձումից առաջ նա աշակերտներին խոստումներ էր տալիս եւ հետո էլ Գործք առաքելոցի սկիզբը պատմում է, որ աշակերտները հիշեցին, որ նա մեկ առիթով ասում էր այսպիսի բան։ Ղուկաս ավետարան 24:49-ի մեջ ասում է. «Եվ ահա ես իմ հոր խոստմունքը կուղարկեմ ձեր վրա, դուք էլ նստեք Երուսաղեմում, մինչև վերից զորություն հագնեք»։ Եվ նրանց հանեց մինչև Բեթանիա եւ իր ձեռքերը բարձրացրեց եւ օրհնեց նրանց։ Իր գնալուց առաջ Հիսուսը նորից հիշեցրեց, խոստացավ ու ասեց. «Ահա ես գնում եմ, բայց իմ հոր խոստումը, որ արդեն կարդացինք, պիտի ուղարկեմ ձեր վրա, բայց դուք պիտի հավաքվեք եւ սպասեք Երուսաղեմում, մինչև վերևից զորություն հագնեք»։ Եվ տեսնում ենք, որ Աստված ամեն անգամվա պես այս անգամ էլ իր խոստումը պահում է։ Եվ Գործք առաքելոցում, երբ որ բոլորը ինչպես գեղեցիկ երգի մեջ երգեցին, երբ որ բոլորը մեկտեղ հավաքված էին, հանկարծ սաստիկ քամու ձայն լսվեց։ Եվ Սուրբ Հոգին եկավ այնպես, ինչպես չէր եկել նախկինում, եւ բոլորը, ովքեր ներկա էին, գրված է, լցվեցին Սուրբ Հոգով եւ սկսեցին օտար լեզուներով աղոթել։ Նրանց գլխի վրա լեզուների տեսքով կրակներ կային եւ մարդիկ, ովքեր տեսնում էին, ապշահար էին։ Եվ Գործք առաքելոց 1:8-ի մեջ ասում է. «Բայց դուք զորություն կառնեք, երբ որ Հոգին գա ձեր վրա»։ Գիտեք, այս զորություն բառը ծանոթ է մեզ քրիստոնեական մեր տերմինոլոգիայի, մեր բառապաշարի մեջ կա, բայց եթե նրա հոմանիշը օգտագործենք, կլինի էներգիա, կլինի կարողություն, այսինքն երբ որ Սուրբ Հոգին գալիս է, մեզ դարձնում է հենց այդ գերսովորական մարդը, որը հանկարծ կարող է այնպիսի կարողությունով լցվել, որ դրանից առաջ չէր կարող։ Եվ աշակերտների կյանքի մեջ մենք տեսնում ենք այդ երևույթը։ Մարդիկ, ովքեր վախեցած էին կառավարությունից, հալածողներից, իշխանություններից, որոնք ամեն պահի կարող էին ձերբակալել, հանկարծ կերպարանափոխվեցին, այն վախկոտ Պետրոսը, Սուրբ Հոգով լցված հանկարծ վեր կացավ, այդ նույն Պետրոսը, որ մեկ կնոջ առաջ համարձակություն չուներ ասելու, որ ես Հիսուսի հետևորդն եմ, հանկարծ կանգնեց հազարների առաջ եւ ասեց. «Լսեք, մարդիկ»։ Եվ հանկարծ արհեստավարժ լեզվով սկսեց Աստծո կանոնը մեկնաբանել, Աստծո խորհուրդը հայտնել եւ այնպես քարոզեց ապշահար ամբոխը սառած կանգնած նայում էր նրան եւ վերջում այնպիսի հանդիմանություն էր եկել նրանց վրա, ասում են. «Մարդիկ, եղբայրներ, բա ինչ անենք»։ Եվ Պետրոսն ասեց. «Շատ պարզ է, ապաշխարեք, դարձի եկեք ձեր մեղքերից եւ ձեզնից ամեն մեկը պիտի ընդունի Աստծո Սուրբ Հոգու պարգևը»։ Եվ այդ օրը գրված է 3000-ի չափ եկեղեցուն ավելացան։ Այո, երբ որ գալիս է Աստծո Սուրբ Հոգին, մեր բնական, խեղճ, փոքրիկ կարողությունը հանկարծ փոխվում է գերբնական ու զորավոր ու մեզ դարձնում է գերսովորական մարդ, կարևոր նպատակի համար։ Սուրբ Հոգին կգա, զորություն կառնեք։ Այո, մենք զորություն ենք առնում, Աստծուց մենք ստանում ենք անսովոր ունակություն, բայց միսիան երբեք չպետք է մոռանանք։ Սուրբ Հոգին գալիս է մեր վրա, որպեսզի մենք Աստծո գործի կատարողները լինենք եւ նրա համար վկա լինենք Երուսաղեմում, Հրեաստանում, Սամարիայում եւ մինչեւ երկրի ծայրերը։ Հոգեգալիստական շրջանակներում տարիներ Սուրբ Հոգու մկրտությունը, Սուրբ Հոգու լեցունությունը մի տեսակ դարձել էր ինքնանպատակ բան։ Մարդիկ ուզում էին անպայման Սուրբ Հոգով լցվեն, լեզուներ խոսեն, որպեսզի ուրիշների մոտ պարծենան, որ մենք էլ ենք լեզուներ խոսում։ Բայց Սուրբ Հոգու Աստծո մեզ լցնելու նպատակը սիրելիներ նա էր, որպեսզի մենք դուրս գանք մեր վախվորած փոքր սահմանափակ շրջանակից եւ զորավոր կերպով Աստծո խոսքի վկան լինենք եւ Աստծո խոսքի տարածողը լինենք մոտիկից մինչև ամենահեռու վայրերը։ Գործք առաքելոց 2-ի մեջ 1-5 խոսքերի մեջ ասում է. «Երբ Պենտեկոստեի օրը լրացան, բոլորը միաբան մեկտեղ էին։ Հանկարծակի երկնքից մի հնչյուն եղավ սաստիկ փչող քամու պես եւ լցրեց բոլոր տունը, որտեղ նստած էին, եւ հանկարծ երևեցան բաժանված լեզուներ, ինչպես կրակից, եւ նստեց նրանցից ամենքի վրա, եւ ամենքը Սուրբ Հոգով լցվեցին եւ սկսեցին ուրիշ լեզուներով խոսել, ինչպես Հոգին իրենց խոսել էր տալիս»։
Գիտեք, այստեղ սա իմ անձնական կարծիքն է, սիրելիներ։ Սուրբ Հոգու լեցունությունը, այո, ես համաձայն եմ, միայն լեզուներ խոսել չի։ Սուրբ Հոգու լեցունությունը անպայմանորեն պիտի ազդի մարդու բնավորության, կյանքի, ապրելակերպի, որոշումների, քայլերի բնավորության վրա։ Եվ այստեղ տեսնում ենք, որ առաքյալների կյանքը այդպիսի ռադիկալ, ծայրահեղ փոփոխության էր ենթարկվել, բայց հետաքրքիր նա է ինձ համար, որ ասում է կրակի լեզուներ էին իջել նրանց վրա։ Շատ հետաքրքիր է ինձ համար եւ երկար ժամանակ փորձել եմ հասկանալ, չէ՞ որ Սուրբ Հոգով լեցունության Աստծո որոշած նշանը լեզուներն էր, կրակել լեզուները եւ ինչու հենց լեզուներ կամ ինչու պիտի Սուրբ Հոգով լեցունության հիմնական նշանը լիներ օտար լեզուներ խոսալը։ Ես կարծում եմ, որ Աստված իր ինքնիշխան կամքով ինչ ուզեր կարող էր անել։ Ասենք հնարավոր էր, որ մեկը Սուրբ Հոգով լցվեր, հանկարծ թևերը սկսեին շարժվել եւ բոլորը հասկանային, որ սա Սուրբ Հոգու գործն է։ Երբ որ կարդում ենք Հակոբոսի թուղթը, հետաքրքիր բան ենք հայտնաբերում, Հակոբոս առաքյալն ասում է. մարդու լեզուն փոքր մի անդամ է, բայց բոլոր անդամներից ավելի վտանգավոր է, որ գեհենից սկիզբ է առնում եւ մեծ վնասներ է տալիս եւ ոչ մեկը չի կարող մարդկային լեզուն սանձել։ Եթե մեկը կարողանա իր լեզուն սանձել, նա կատարյալ մարդ է։ Հասկանում եք, մեր լեզուն մեր մարմնի մեջ ասում է այնպես է դրված, որ ամբողջ մարմինը կարող է ապականել եւ փչացնել։ Եվ ես կարծում եմ, Աստված այնքան զորավոր ու իմաստուն է, որ բռնում է մարդու ամենաթույլ, մարդու ամենախոցելի, մարդու ամենա այդ վտանգավոր տեղից եւ դարձնում է դա իրենը։ Դրա համար Կորինթացիս թղթի մեջ Պողոս առաքյալն ասում է. նա որ լեզուներ է խոսում է Աստծո հետ։ Եվ մի տեսակ պարծենալով ասում է ուրախանում եմ, որ բոլորիցս շատ լեզուներ եմ խոսում։ Եվ շատ տեղեր մենք գիտենք, որ Սուրբ Գիրքը քաջալերում է, որ մենք լեզուներ խոսենք, որովհետև երբ որ մենք լեզուներով աղոթում ենք, գրված է, որ մեր անձը շինվում է եւ մենք հոգեվորապես ուժեղանում ենք։ Եվ կարծում եմ պատճառներից մեկը, որ Սուրբ Հոգու մկրտությունը կապ ուներ լեզուների հետ, որովհետև մարդու լեզուն ոչ մեկը գրված է չի կարողացել իշխել, տիրել, բայց Աստված իր Սուրբ Հոգով կարողանում է դա անել, սիրելիներ։ Այո, երբեք չպետք է մոռանանք, որ մեր Սուրբ Հոգով լցվելու նպատակը Աստծո համար վկաներ լինելն է, բայց նաև երբ որ գալիս է Սուրբ Հոգին, այն հոր խոստումն է, այն պարգև է հորից իր զավակների համար եւ մի քանի կարևոր բաներ է անում։ Նախ Հիսուսը երբ որ խոսում է Սուրբ Հոգու մասին, ասում է, երբ որ մխիթարիչը գա։ Գիտեք, կան քրիստոնեական ուղղություններ, որ շատ հաճախ ասում են, որ որովհետև դու Աստծուն ունես, քեզ երբեք ոչ մի ցավ ու վիշտ ու տառապանք չի պատելու, որին ես համաձայն չեմ։ Ես համաձայն եմ, որ քանի որ Աստված մեզ սիրում է եւ մեր հետ ուխտի մեջ է, նա մեզ խոստացել է, ինչով գնաս ես դրա մեջ քեզ հետ լինելու եմ։ Եվ նա ուղարկեց իր Սուրբ Հոգուն առաջի բաներից մեկը, որ Սուրբ Հոգին մեր կյանքի մեջ կանի, լինելով մխիթարիչ, նա մխիթարելու է մեզ։ Եթե Աստված ուղարկում է մեզ մխիթարիչ, ուրեմն մենք պիտի ունենանք ցավի, սուքի, անապատային ճանապարհներ, որ այդքան էլ հեշտ չի լինելու, եւ մենք այդ օգնության, օգնականի կարիքն ենք ունենալու, որ նա մեզ խրատի եւ նա մեզ սովորացնի։ Հովհաննես 14:26-ի մեջ Հիսուսը խոսում է այս մասին եւ ասում է. «Երբ որ մխիթարիչը Սուրբ Հոգին, որ Հայրն ուղարկում է իմ անունով, գա, ինչ կանի, նա ձեզ կսովորեցնի ամեն բան, 1, կհիշեցնի ձեզ ամեն ինչ, որ ես ձեզ ասեցի»։ Երբ որ Սուրբ Հոգին մխիթարիչը գա, նա ձեզ կսովորեցնի եւ ձեզ կհիշեցնի։ Աստված այնքան շատ է սիրում մեզ, Աստված այնքան շատ է մտահոգված մեր կյանքում, որ այն ամենը ինչ մեզ պետք է կյանքում աստվածահաճո ու հաղթական ու սուրբ ապրելու համար Սուրբ Հոգու օգնությամբ մենք կսովորենք, Սուրբ Հոգու օգնությամբ մենք առաջ կգնանք, կհիշենք Աստծո խոստումները, կհիշենք Աստծո պատվիրանները եւ կանենք։ Գիտեք, ասեցի, որ խոսելու եմ իմ փորձառությունից, երբ որ ես Սուրբ Հոգով մկրտվեցի, 13-14 տարեկան էի։ Եվ հանկարծ մի հավաքույթի մեջ էինք, դա երկրաշարժից հետո էր, Վանաձոր քաղաքում կայարանի ակումբը կար, որ երևի 200-300 նստատեղ ուներ, եւ ամբողջ այդ դահլիճում լույս չկար այն տարիներին, եւ այդ արհեստական տոկի այդ դվիժոկը կար, որով տոկ էին ստանում, եւ մեկ լամպ էր վառվում ամբողջ դահլիճում, եւ մեկ գործիքները
Բայց մարդիկ հարյուրներով գալիս էին ձմեռվա ցրտին, ամառվա շոգին, որովհետև մեծ ծարավ կար այդ տարիներին Հայաստանում, որովհետև Սուրբ Հոգին շարժվել էր մարդկանց սրտերի վրա եւ մարդիկ ձգտում էին Աստծուն։ Այդ ժամանակ ես երեխա էի եւ շատ ժամանակ նստելու տեղ չէր լինում։ Հիշում եմ մեկ անգամ կամ Բելարուսիայից կամ Ռուսաստանից եղբայրներ էին եկել, ռուսախոս էին, եւ ես կանգնած էի դռան մոտ, Միջանցքի դռան մոտ, որ աստիճաններ կար եւ մարդիկ իրար այսպես քիփ կանգնած մի կերպ տեղավորված էին։ Եվ այս եղբայրը Սուրբ Հոգով լցված խոսում էր եւ ես հավատում եմ, որ դրա խոսքերը մարգարեական խոսքեր էին Հայաստանի փառավոր ապագայի մասին։ Այն տարիներին այն խոսում էր, որ Աստված այս երկրում արթնություն է բռնկելու եւ շատ բաներ փոխվելու է, անհավատալի էր թվում։ Բայց մի տեսակ կրակի պես երկնքից այնպիսի ներկայություն կար Աստծո, երբ որ նա աղոթքի առաջնորդեց, ամբողջ դահլիճը բարձրաձայն աղոթում էր լեզուներով եւ մի անսովոր ձայն կար ամբողջ դահլիճով մեկ։ Եվ ես փոքրիկ մի տղա այդ ամբողջի մեջ կորած, չգիտեմ ինչպես, բայց հանկարծ հայտնաբերեցի ինձ, որ ես էլ եմ լեզուներով աղոթում, արցունքները հորդ գնում էին իմ աչքերից, դունչս այսպես դողում էր։ Ես չգիտեի ինչ է կատարվում իմ հետ, բայց ներքուստ խորը ես վայելում էի այդ պահը, որովհետև իմ կյանքի մեջ այդպիսի քաղցր, այդպիսի անսովոր, այդպիսի ապահով տեղ չկար։ Ես եկա տուն եւ ոչ մեկի չասեցի։ Եվ հաջորդ 2 տարիների ընթացքում ես աղոթում էի լեզուներով, բայց երբ որ իմ մոտ մարդ կար, ես վախենում էի։ Երբ որ ձայնս բարձրացնում էի, նորից միանգամից վերջացնում էի աղոթելս, որովհետև անընդհատ կասկածում էի, որ արդյոք սա դա է, թե սա մի ուրիշ բան է։ Բայց այդ ժամանակից էր, որ ես սկսեցի ներքուստ ամեն անգամ, երբ որ ես անգամ լինելով պատանի, հանկարծ Տիրոջ ճանապարհից շեղվեի, մի բան իմ ներսում սկսում էր ինձ անհանգստացնել։ Մի բան ինձ ներսում սկսում էր հիշացնել Աստծո խոսքը, Աստծո խոստումները, որ չի կարելի Տիրոջ անհնազանդ լինել, չի կարելի մեղք գործել, համարներ, պատգամներ, մանկության երգեր, որ մենք երգել ենք, երգից դրվագներ, որ Սուրբ Հոգին բերում էր իմ միտքը եւ ես հետ էի քաշվում որևէ անօրինություն կամ մեղք գործելուց։ Եվ դա հրաշալի էր, եւ դա քաղցր էր, եւ դա անուշ պահ էր, սիրելիներ։ Ում է տալիս Աստված Սուրբ Հոգին։ Ուզում եմ այդ մասին խոսեմ։ Եթե դու հարց ունես, արդյոք ես արժանի եմ, արդյոք Սուրբ Հոգին կգա ինձ։ Գործք Առաքելոց 5:32-ում տալիս է պատասխաններից մեկը։ Առաքյալներն ասում են, մենք նրա վկաներն ենք եւ այս բանի համար եւ Սուրբ Հոգին էլ, որ Աստված իրեն հնազանդվողներին տալիս է։ Աստված առաջի հերթին Սուրբ Հոգին տալիս է նրանց, ովքեր հնազանդ են իրեն։ Եվ ես կարծում եմ, որ առաջի հերթին այս հնազանդությունը նրանք են, ովքեր Աստծո փրկության ծրագրին արձագանքում են, Հիսուս Քրիստոսին ընդունում են իրենց Տեր եւ Փրկիչ եւ ձգտում են հնազանդության կյանք ապրել։ Այսինքն Սուրբ Հոգով մկրտվում են նրանք, ովքեր Աստծո վերստին ծնված զավակներ են։ Եթե կյանքը տալիս ես Տիրոջը կապ չունի, 1 օր լինի դա, թե 10 տարի տված լինես, ամեն վերստին ծնված Աստծո զավակ որակավորված է Սուրբ Հոգու պարգևը ընդունելու համար։ Ինչպես կարդացինք Հովելի մարգարեության մեջ ասում է, ամեն մարմնի վրա պիտի թափեմ։ Երեխա թե մեծ, ձեր երեխաները, ասում է, ձեր երեխաները պիտի մարգարեանան, ձեր տղաները ու աղջիկները։ Մեզ համար ամենախոցելի խնդիրը մեր երեխաներն են, սիրելիներ։ Յուրաքանչյուր ծնողի երազանք է տեսնել իր երեխային հաջողության մեջ։ Հոգևորներիս համար, ինձ համար ամենամեծագույն ուրախությունը նա պիտի լինի վստահ լինել, որ իմ երեխաները փրկված են, անձնապես քայլում են Հիսուսի հետ, լցված են Սուրբ Հոգով եւ գտել են իրենց կոչումը Աստծո մեջ։ Երեխաների վրա Աստված խոստանում է թափել իր Սուրբ Հոգին։ Եվ ուզում եմ մի պատմություն պատմեմ։ Սիրելիներ, այս ամենով նպատակս նա է, որ գրգռել ձեր մեջ ցանկություն Սուրբ Հոգու լեցունությունը, Սուրբ Հոգու այդ հեղումը փափագելու, ոչ միայն անձնապես, այլ ես հավատում եմ ժամանակ առ ժամանակ, ինչպես 90-ականներին Հայաստանում էր, ինչպես 1900-ական սկզբներին այստեղ Լոս Անջելեսում Աստված բռնկել էր մի Սուրբ Հոգու արթնություն, որ ամբողջ աշխարհի վրա այդ ազդեցություն ունեցավ եւ մարդիկ հազարներով աշխարհի տարբեր ծայրերից գալիս էին այստեղ, մասնակցում այդ ժողովներին, լցվում Սուրբ Հոգով եւ այդ Սուրբ Հոգու կրակն ու արթնությունը իրենց հետ տանում։ Եվ ուզում եմ պատմեմ մի պատմություն, Աստված երեխաներին կարող է օգտագործել, սիրելիներ։ Ինչպես ասեցի, Հայաստանի այդ արթնության տարիներն էր վաղ 90-ականները, կարծում եմ դա 94, 93 թվականը կլիներ,
մենք Վանաձորում ենք ապրում, մեր գյուղը մոտարապես 18-20 կիլոմետր հեռավորության վրա Մարգավիթ գյուղն էր, որտեղ ամռանը մենք 3 եղբայրներով գնում էինք մեր հորքուրի տուն, որտեղ հորքուրից 4 երեխաներն էին, հորեղբորս 3 երեխաներն էին այն ժամանակ, հետո ուրիշ հայաթի բակի երեխաներ, որոնք ներկա էին այդտեղ, անհավատ երեխաներ։ Ես չգիտեմ որտեղից էր այդ միտքը մեր մեջ, չգիտեմ ով էր դրա նախաձեռնողը, բայց եկավ մի պահ այդ ամառային արձակուրդի ընթացքում, որ մենք ամեն երեկո հորքուրիս տան մեկ գարաժ ունեին, գարաժի պես մի տեղ էր կամ պահեստի սենյակ էր, որտեղ որոշել էինք, որ ամեն երեկո պետք է հավաքվենք եւ պաշտամունք անենք եւ խոսքը գնում է երեխաների մասին, որոնք 10-ից երևի 14-15 տարեկան էին այն ժամանակ։ Եվ մենք հավաքվում էինք ամեն երեկո մագնիտոֆոնով, փոքրիկ կասետներով միացնում էինք Ֆրունզ եղբոր երգերը, 1, 2, 3 երգ գնում էր եւ այն ժամանակ Հայաստանի այդ արթնության մեջ այդ երգերը եւ Ֆրունզ եղբոր ձայնը կարծես հայտնի մի ձայն էր մեծ արթնություն բերելու եւ մենք շատ սիրում էինք այդ երգերը լսել եւ այլն եւ 1-2 երգ լսելուց հետո որևէ մեկ այդ պատանիներից հորքուրից տղաները ավելի մեծ էին կամ իմ ավագ եղբայրը բացում ենք նոր կտակարանը 1 համար կամ 2 համար կարդում ենք եւ հետո ասում ենք էլի աղոթենք եւ սկսում ենք աղոթել եւ Սուրբ Հոգու այնպիսի այցելություն էր լինում Սուրբ Հոգին այնպես էր իջնում ամբողջ այդ սենյակի վրա բոլոր հավաքվածների վրա որ մեր աղոթքը ոչ թե 2 րոպե 3 րոպե 10-20 ժամ ժամուկես երբեմն 2 ժամ աղոթում ենք ծնողների համար գյուղի արթնության համար Եվ այնքան այցելություն էր գալիս եւ մենք արդյունքներով ես զարմանում եմ որտեղից էր դա եւ հասկանում եմ որ դա միայն Սուրբ Հոգին կարող էր անել եւ հիշում եմ իմ սիրելի հորքուրս որ Վաղեմի հավատացյալ էր հին հավատացյալ էր վախեցած գալիս էր դուռը բացում էր տեսնում էր այս երեխեքը Սուրբ Հոգով լցված եւ Սուրբ Հոգով մկրտվում էին այդ երեխաները հարևանների երեխաները հանկարծ սկսում էին լեզուներով խոսալ եւ հորքուրս քանի անգամ հիշում եմ գալիս էր դուռը բացում էր կանչում էր ասում էր երեխեք ջան Շատ մեկ աղոթի հանկարծ կմնաք այդ զորության տակ Ես չգիտեմ այդ զորության տակ մնալը որն էր, բայց եթե որևէ բանի տակ պիտի մնանք, թող Սուրբ Հոգու զորության տակ մնանք սիրելիներ։ Վերջացավ ամառը։ Դպրոցները սկսվեց, մենք եկանք Վանաձոր, դրանից երևի 4 ամիս հետո գյուղում աներևակայելի արթնություն էր բռնկվել։ Առաջի փոփոխությունը, որ մենք տեսանք այդ օրերին, հորքուրիս ամուսինը, որ հավատացյալ էր եղել, հետո հետ էր քաշվել, աշխարհ էր գնացել, հանկարծ օրերից մի օր դեռ մենք գյուղում էինք, իր ընկերների հետ խնջույքի էր գնացել, եկավ խնջույքից, հիշում եմ, ու շատ վատ էր ֆիզիկապես, ինչ որ բան իր հետ կատարվել էր, որ հասկացանք, որ ինքը չէր ուզում ոչ մեկի հետ խոսել, բարձրացավ իր սենյակ, հետո հաջորդ օրից իմացանք, որ իր սիրտը նորից տվել է Տիրոջը, որոշել այլևս չի խմելու, այլևս իր մեղքի կյանքով չի ապրելու։ Մեծ ուրախություն էր եւ մենք ավելի ջերմեռանդ էինք աղոթում։ Եկանք Վանաձոր արձակուրդներից հետո 5-6 ամիս էր անցել երևի, աշունն էր կարծեմ կամ գարունն էր երևի, չեմ հիշում, մի քանի ամիս հետո էր սերներ, առաջի անգամ Մարգավիթ գյուղում ջրի մկրտություն եղավ։ Առաջի անգամ ձևավորվեց եկեղեցի այդ գյուղում եւ մկրտվում էին 70-ից ավել մարդիկ։ Այնքան մեծ ծարավ կար այդ գյուղում, որ հրավիրել էինք իհարկե իմ հայրս Վաչագան Դավթյանը պատասխանատուն էր հրավիրել ենք նաև Հովիվ Ռաֆայել Գրիգորյանին առաջի օրն էլ անձրև էր եկել եւ այդ գետը որում պիտի մկրտվեին ամբողջությամբ այդ տիղմի գույն էր դարձել ցեխաջուր էր դարձել բայց ով էր դրա մասին մտածում մարդիկ այնքան ծարավ էին Աստծո որ ասում էին պիտի մկրտվենք հենց այս ցեխաջրի մեջ Եվ մկրտվեցին եւ այդ գյուղի եկեղեցին այդտեղից սկիզբ առավ եւ ամեն անգամ երբ որ ես ետ եմ նայում ես ապշում եմ իհարկե ես չեմ խոսում սա որ մենք մի մեծ բան ենք արել ընդհակառակը Ես հիշում եմ ու խոնարհվում եմ թե ինչպես Աստված կարող այսպիսի փոքր բաները փոքր երեխաների աղոթքն անգամ Աստծո շարժի արտնության համար վերցնել Եվ արտնություն բերել։ Երբ որ գալիս է Սուրբ Հոգին սիրելիներ, դա գերբնական է, սրտերը փոխվում են, քաղաքները փոխվում են։ Այս օրերին Լոս Անջելեսում այս վայրագությունները վերջ քաղաքական ուժերը չեն կարողանալու տան։ Բայց երբ որ գալիս է Սուրբ Հոգին, խռովարարները հաշտվում են։ Երբ որ գալիս է Սուրբ Հոգին, ամուսինները հաշտվում են։ Երբ որ գալիս է Սուրբ Հոգին, ընտանիքները ներդաշնակ են սկսում դառնալ։
Դրա համար մենք կարիք ունենք խնդրելու, որ Աստծո Սուրբ Հոգին գա։ Եվ կապ չունի երեխա ես, մեծ ես, խնդրի որտեղ որ կաս, խնդրի Տիրոջը ասա քո խոստումը որ արել ես, ուզում եմ լցվել քո Սուրբ Հոգով։ Այո, ես հավատում եմ, որ Սուրբ Հոգու լեցունության փորձառությունը սկսվում է միտեղ, մենք հիմնականում մկրտվում ենք այսինչ օրը։ Բայց երբ որ կարդում ենք Գործք առաքելոցը, սիրելիներ, տեսնում ենք, որ մարդիկ ժամանակ առ ժամանակ նորից լցվեցին, առաքյալները նորից լցվեցին ամեն նեղությունից ու հալածանքից հետո կամ առաջ հավաքվում էին եւ Տերը նորից գրված է Սուրբ Հոգով լցվեց նրանց։ Գիտեք, կապ չունի դու ով ես, Սուրբ Հոգին կարող է խոսել քեզ հետ։ Իմ շատ շրջագայությունների ժամանակ, երբ որ ես տարբեր երկրներ ճամփորդում էի ու ծառայում էի եւ շատ ժամանակ մարդկանց համար աղոթքի ծառայություն անում մկրտության, ամենաշատը զարմացել եմ, սիրելիներ, թե ինչպես Աստծո Հոգին կարող է 10 տարեկանի հետ խոսել իր լեզվով եւ 50-60 տարեկանի հետ խոսել իր լեզվով։ Դեռ Սուրբ Հոգին հետաքրքրված է տղաներով ու աղջիկներով, ծերերով ու երիտասարդներով, բոլորով եւ որ շրջանակի մեջ էլ որ կա, սիրելիս, Սուրբ Հոգին ուզում է լցնել քեզ, Սուրբ Հոգին ուզում է գալ քո կյանքի մեջ փոխել այն։ Եվ ես ուրախ եմ, որ Սուրբ Հոգին խոսում է, այո, մեր երեխաների հետ։ Իմ աղջիկը առաջի տարին դպրոց գնաց այստեղ, 6 տարեկան էր Մարիան, 7 տարեկան, եւ մենք բնականաբար որպես ծնող, բոլոր ծնողները անհանգիստ են, մենք այդ պատնեշը որ կար դպրոց չէին թողում ներս մտնեն, դու դարպասի մոտից հանձնում ես երեխային եւ մենք 25-30 րոպե կանգնած նայում ենք, աղոթում ենք հուզված ոնց կլինի։ Առաջի մի քանի օրներ դպրոց էր գնացել, մեծ շենք էր այդ դպրոցը։ Հետո մի օր ինքը ասեց, պապ, ուզում եմ մի բան պատմեմ, ասեցի, խնդրեմ պատմի, ասեց, ինձ թվում է, որ Աստված իմ հետ խոսաց։ Ասում ինչ ա եղել Մարիա։ Ասում եմ, ես դպրոցում զուգարան ուզեցի ու գնացի ուսուցչուց խնդրեցի, թույլ տվեց, ես գնացի զուգարան, որ ուղիղ, ձախ, աջ եւ այլը եւ փոքր երեխա առաջի անգամ այդ շենքում եւ ասում եմ, որ դուրս եկա զուգարանից, ես հասկացա, որ ես կորել եմ։ Եվ հանկարծ սկսեցի վախենալ, այդ փանիկը, անհանգստությունը եկավ իմ մեջ, սկսեցի մտածել ինչ պիտի անեմ, վազեցի ես կողմ, վազեցի այն կողմ, հետո ասում եմ լսեցի շատ մեղ, մեկը իմ ներսից կարծես ասեց Մարիա հանգիստ մնա, մի խառնվի, լսի, եւ հետո հանկարծ ասում եմ զգացի, որ ասում եմ հիմա գնա ուղիղ, հետո թեքվի ձախ, հետո գնա ուղիղ, հետո գնացի պապա ասում եմ գտա իմ դասարանը, ու հետո աչքերը լցրած ասում եմ պապա դա երևի Աստված էր, չէ՞ իմ հետ խոսում էր, եւ ես վստահ եմ, որ այո Սուրբ Հոգին ձեր տղաների եւ ձեր աղջիկների վրա է ուզում գալ եւ Սուրբ Հոգուն մենք կարող ենք լսել ամենափոքր տարիքից անգամ։ Եւ ինչ է մեզ պետք անել, սիրելիներ, որտեղ որ կաս, լսի այս խոսքը եւ հուսով եմ այն քեզ օրհնություն կլինի։ Ղուկաս 11:13-ի մեջ Հիսուսը սովորեցնելու ընթացքում ասում է. «Արդ եթե դուք որ չար եք եւ գիտեք բարի պարգևնել տալ ձեր որդիներին, որքան ավելի երկնավոր Հայրը Սուրբ Հոգին կտա նրանց, ովքեր ուզում են նրանից»։ Խոսում է մեզ երկրավոր ծնողներին ու ասում է դուք չար եք բնույթով, ոչ թե ձեր արած գործերով, բայց անընդհատ ուզում եք ձեր երեխաների համար բարիք անել, որքան առավել Աստված, ձեր երկնային Հայրը, Սուրբ Հոգին կտա նրանց, ովքեր իրենից խնդրում են։ Գործք առաքելոց 2:39-ի մեջ խոսեցի Պետրոսի մասին, երբ որ Պետրոսը իր այս հայտնի քարոզը տվեց քարոզի վերջում, հետևյալ մարգարեական հռչակումն է անում։ Գործք 2:39-ը, որովհետև ձեր եւ ձեր որդիների համար է այս խոստումը, ալելույա, ձեր համար, ձեր որդիների համար եւ այն ամեն հեռավորների համար, որոնց մեր Տեր Աստվածը պիտի կանչի։ Սա մի համար է հատուկ նրանց համար, ովքեր ասում են, դա մեկ անգամ եղել առաքյալների ժամանակ այլևս չի լինելու։ Պետրոսն ասում է ոչ, սա ձերն է, ձեր որդիներինն է եւ բոլոր նրանցը, ում Աստված հետագայում պիտի կանչի։ Ասացի, որ մեր ժամանակը քիչ է, ես չեմ ուզում խոսել Սուրբ Հոգով լցվելու կերպի մասին, ինչպես ենք մենք դա լցվում։ Եվ ուզում եմ ասեմ, որ Աստված ինքը իր Սուրբ Հոգին ուղարկել է եւ Հովհաննես Մկրտիչն ասում էր Հիսուսի մասին, երբ որ նա գա կմկրտի ձեզ Սուրբ Հոգով եւ կրակով։ Մարդը չի մկրտում քեզ Սուրբ Հոգով, այլ Հիսուս Քրիստոսը ինքն է մկրտողը մեզ Սուրբ Հոգով։ Դրա համար որտեղ որ կաս, քո սենյակը մտիր, քո տանդ մեջ, շնորհակալ եղիր, հիշիր,
որ Սուրբ Հոգու պարգևը դա պարգև է։ Պարգև բառը սիրելիներ մեզ հուշում է, սա մի բան չի, որին մենք պիտի արժանանանք, մի բան չի, որի համար մենք պիտի վճարենք, նաև այստեղ հաճախ շփոթվում են, շատերն ասում են, դե ես այդքան զորավոր քրիստոնյա չեմ, ես այդքան ուժեղ քրիստոնյա չեմ։ Սուրբ Հոգին եկել է, որպեսզի մեզ տկարներից զորացնի եւ բարձրացնի։ Սուրբ Հոգին եկել է, որ մեզ թույլերից ուժ տա եւ օգնի, որպեսզի մենք կարողանանք զորանանք, կհիշեցնի եւ նաեւ կսովորեցնի ձեզ ձեր գնալու ճանապարհը, սիրելիներ։ Դրա համար եթե դու մտածում ես, որ ես այդքան ուժեղ քրիստոնյա չեմ, հենց դրա համար Սուրբ Հոգին գալիս է, որ մեզ տկարներից զորավոր դարձնի։ Ուզում եմ ասեմ, եթե որևէ մեկը հարցեր կունենա այս թեմայով, սիրով ինձ հետ կապնվեք։ Ես պատրաստ եմ օգնել, խոսել ձեր հետ, օգնել ձեզ հասկանալ ավելի մանրամասն ինչպես է այս process-ը կատարվում եւ ինչպես դուք կարող եք Սուրբ Հոգու պարգևը ընդունել։ Բայց սիրելիներ, դա մի հրաշալի պարգև է, որ գալիս է մեզ մեր տկարությունների մեջ օգնելու, առաջնորդելու, սովորեցնելու, հանդիմանելու, խրատելու։ Եվ երբ որ մենք լեզուներ ենք խոսում, գրված է Կորինթացիս թղթի մեջ ասում է, նա ով լեզուներ է խոսում, Աստծո հետ է խոսում։ Ինձ համար սիրելիներ, դա նման է ուղիղ կապի։ Գիտեք, երբ որ չկար կապը, սելֆոնները չկային, ինչքան դժվար էր մեր հաղորդակցության խնդիրը։ Երբ որ մեկին ուզում ենք գտնենք, երբ որ ուզում ենք մեկի հետ խոսենք, մեզ համար ժամեր էր պետք։ Որ պահին հայտնվեցին սելֆոնները, մեզ համար մեծ փրկություն էր, որովհետև ցանկացած պահի մեր ուզած անձի հետ մենք կարող ենք կապ պահել։ Աստված իր Սուրբ Հոգու պարգևը տվել է մեզ եւ Կորինթացիս թղթի մեջ Պողոս առաքյալն ասում է, նա ով աղոթում է լեզուներով, Աստծուն է աղոթում։ Նա խոսում է Աստծո հետ։ Եվ եկեք խոստովանենք, որ մենք մարդիկը շատ ժամանակ չգիտենք, երբեմն մեր զգացմունքներն այնքան վնասված են, մենք չենք կարողանում, մենք ցանկություն չունենք, մենք ուժ չունենք, մենք խոսքեր չունենք։ Հռոմեացիս 8:28-ը ասում է, այսպես էլ Սուրբ Հոգին օգնում է մեր տկարություններին, որովհետև ինչի համար պիտի աղոթենք եւ ինչպես պիտի աղոթենք չգիտենք։ Ես շատ եմ հայտնվում այդպիսի վիճակներում։ Ինչի համար աղոթեմ, ինչպես աղոթեմ ու ես չգիտեմ, բայց ասում է Հոգին հասնում է տկարության այդպիսի ժամերին եւ անբարբար հառաչանքով բարեխոս է լինում մեզ համար Աստծո կամքի համեմատ աղոթելով։ Սերներ, երբ որ մենք չգիտենք ինչպես եւ ինչ ենք աղոթելու, Փառք Տիրոջը իր Սուրբ Հոգու համար մենք սկսում ենք լեզուներով աղոթել։ Եվ մենք այդ ուղիղ կապը ունենք Աստծո հետ։ Ոչ միայն դա ասում է նա որ լեզուներ է խոսում իր անձն է շինում, հանկարծ զգում ենք, որ ներսի մարդու մեջ մենք սկսում ենք զորանալ։ Գիտեք, այս զորանալ բառը նորից էներգիա հավաքել, զորանալ բառը նորից ուժեղանալն է։ Այստեղ ինչ որ ունենք էլեկտրական, ինչքան ուզում է այն զորավոր ու լավ ու վերջին մոդելի ու հնարավորություններ ունեցող սարք լինի, եթե այն միացած չէ զորության աղբյուրին կամ եթե իր մարդկոցը պարբերաբար չդրվի վերալիցքավորման, հանկարծ պիտի մարի ու այլևս չաշխատի։ Այդպես է մեր կյանքը։ Մենք երբեմն այստեղ ենք շատ բարձր, ուրախ, ոգևորված, հետո հանկարծ զգում ենք, որ պարտված ենք ու թույլ, այդ ժամանակ է, որ նորից միանում ենք Տիրոջը, երբ որ սկսում ենք աղոթել լեզուներով, Աստծո կամքի համեմատ բարեխոսություն եւ Տերը սկսում է բարձրացնել, շինել, զորացնել մեր կյանքը։ Եվ նա մեզ առաջնորդում է ամեն բանի մեջ։ Գիտեք, այս խոստումը ասում է. նա ձեզ կառաջնորդի ամեն բանի մեջ։ Ուզում եմ եւս մեկ օրինակ հիշեցնեմ, պատմել մի իսկական վկայություն, որ ես գիտեմ Սուրբ Հոգու գործը իմ կյանքի մեջ։ Իհարկե այս պատմությունը, վկայությունը ահագին տարիների պատմություն է, բայց երբեք չի հինանում, ինչպես Աստվածաշունչը չի հինանում։ Ես նոր էի մտերմություն անում Աստծո հետ, Սուրբ Հոգու հետ եւ բանակում էի այդ ժամանակ, նոր զորակոչվել էի բանակ եւ իմ աղոթքի կյանքը, իմ մտերմությունը Տիրոջ հետ շատ ուժեղ էր եւ մենք իմ ուրիշ երկու ընկերների հետ, որոնք քրիստոնյա էին, որոշել էինք, մենք ուխտ էինք արել, որ ինչքան էլ բանակային կյանքը իր ռեժիմով, իր օրենքներով խիստ լինի, ինչքան հնարավոր է, կիրակի օրերը պետք է գնանք մոտակա եկեղեցին, մասնակցենք պաշտամունքի, օրենքով դա թույլատրված չէր։ Ամեն անգամ, երբ որ մենք մեր զորանոցի պատից ցատկում էինք, մենք անօրենություն էինք անում։
բայց գիտենք, որ առավել Աստծուն է հնազանդվել պետք եւ մենք պիտի անենք դա եւ այդ եկեղեցին էլ երբեմն մեր կարիքներ ունենում եւ մենք անում ենք դա, փախչում ենք զորամասից մի քանի ժամով եւ գնում ենք երեկոյան աղոթքի կամ գնում ենք իրակնորյա պաշտամունքի եւ հաճախ լինում էր, որ չսպասված պահի հրամանատարը գալիս էր զորամաս, շարում էր ամբողջ զորքը, որպեսզի հաշվեն եւ հետո պատժեն նրանց, ովքեր դասալիկ են, ովքեր փախել են։ Չեք հավատա, սիրելիներ, քանի անգամներ, անգամ այդ փոքրիկ տան մեջ էր եկեղեցին Բալաովիտում, եթե մեզ այդ կողմերից մարդիկ կան, ձեզ ողջունում ու շատ կարոտում ենք, հանկարծ ծնկի եկած աղոթում ենք եւ մի բան իմ ներսից ասում էր վեր կաց գնա։ Եվ ես գիտեի, որ դա Սուրբ Հոգին է։ Նայում էի ընկերոջս, տեսնում էի, որ ինքն էլ ասում, այո, պիտի գնանք։ Եվ վազում ենք, մոտավորապես 2-3 կիլոմետր էր մեր զորամաս այդ տնից հեռու, մենք վազում ենք, մագլցում ենք պատով եւ տեսարանը վախենալու էր, ամբողջ զորքը շարված հաշվառման եւ հետաքրքիր էր, որ հասնում էինք զորքին, զբաղեցնում էինք մենք տեղը, շարքում հրամանատարը դուրս էր գալիս, ասում էր Հավսար, զգաստ, եւ բոլոր մեր ընկերները, անհավատ զինակիցները, զինվորական ընկերները ապշած ասում էին, դուք էս ինչ ձևի մարդիկ եք, դուք ոնց եք ջոկում, դուք ոնց եք հասկանում ճիշտ ժամը, երբ պետք է գաք զորամաս, որտեւ այնինչ մենք չգիտենք, Սուրբ Հոգին գիտի, եւ Սուրբ Հոգին խոսալ գիտի, եւ հայտնության գրքի մեջ ասում է, ով օրական ջունի, թող լսի, թե Սուրբ Հոգին ինչ է ասում։ Սիրելիներ, Սուրբ Հոգին միայն լեզուներ խոսալ չի, Սուրբ Հոգին եկել է մեր կյանքի մեջ մեզ առաջնորդելու ամեն դժվար իրավիճակի մեջ։ Երբ որ քո հարցերը արդեն քեզ գժվացնում են, երբ որ քո ընտանիքի մեջ անլուծելի խնդիրներ կան, երբ որ քո աշխատանքի մեջ անլուծելի խնդիրներ կան եւ չգիտես որ ճանապարհն է ճիշտ, խնդրի Տիրոջը, աղոթի, մտերիմ եղի Սուրբ Հոգու հետ։ Եվ նա քեզ քայլ առ քայլ պիտի առաջնորդի, որովհետև Աստծո նպատակը նա էր, որ իր Սուրբ Հոգին գա մեր կյանքի մեջ, կերպարանակից անի մեզ իր որդու պատկերին, օգնի, որ մենք քայլենք նրա հետքերով, որովհետև նա մեզ համար ոտնահետքեր է թողել, ինչպես Պետրոս առաքյալն է ասում, որ քայլենք նրա ոտքերի հետքերով, բայց շատ ժամանակ մենք չգիտենք ինչպես աղոթել, մենք չգիտենք ինչ խոսել։ Ասում է չվախենակ, երբ որ կանգնեք դատավորների առաջ, երբ որ իմ անունի համար կանգնեք հարցաքննության, չվախենակ, ինչ ենք խոսելու, չասեք, որովհետև ձեր հոր հոգին, ձեր ներսից պատասխանելու է։ Սիրելիներ, մեր հոր հոգին, Սուրբ Հոգին մեր մեջ խոսացող հոգի է։ Իզուր չէր, որ իջնելու ժամանակ լեզու էր, նա խոսացող հոգի է։ Նա միայն աներևույթ ուժ չի, նա անձ է, որ մեզ սիրում է, մեզ մխիթարում է, մեզ իմաստություն է տալիս, խոսում է մեր հետ ու մեր համար եւ օգնում է մեզ բարեխոսել։ Ուզում եմ աղոթենք նրան, շնորհակալություն հայտնենք իր այս մեծ պարգևի համար եւ նաեւ ուզում եմ քեզ ասեմ, եթե դու առիթ չես ունեցել ընդունել Սուրբ Հոգուն, որտեղ որ կաս, շատ պարզ, եթե Հիսուսին ընդունել ես կյանքիդ մեջ որպես փրկիչ ու Տեր, ուրեմն Սուրբ Հոգին քեզ հասու է, որ գա եւ բնակվի քո մեջ եւ զորացնի ու օգնի քեզ առաջ գնալ հոգեվոր կյանքի մեջ։ Եթե երբևէ Հիսուսին կյանքիդ մեջ Տեր չես ընդունել, ուզում եմ քեզ խնդրել, եթե նայում ես ինձ, քո բառերով, նրան ասա Հիսուս, ես հավատում եմ, որ եկար աշխարհ մեղավորներից, որոնց մեջ ես կամ ինձ համար, եւ այսօր ուզում եմ գաս սրտիս մեջ որպես Տեր եւ փրկիչ։ Եթե արել ես դա, սիրելիս, բայց դեռ քո կյանքը տկար ու թույլ է, դու կարիք ունես Սուրբ Հոգով լցվելու եւ այն պարգև է, այն ձրի գալիս է նրանց, եթե խնդրենք, նա կտա մեզ։ Ուրեմն հավատքով, որտեղ որ կաս ձեռքերդ բացի, սիրտդ բացի, նրան ասա, արի իմ կյանքի մեջ, վերցրու իմ կյանքը, իմ միտքը, իմ քայլերը առաջնորդի ինձ։ Շնորհակալ ենք, որ դու այլևս քարեղեն տաճարների մեջ չես բնակվում, այլ դու բնակվում ես մեր մեջ, որովհետև քո խոսքն ասում է, չգիտեք, որ հետ այսու Սուրբ Հոգու տաճար եք, Աստված իր հոգով բնակվելու է ձեր մեջ։